Ինչի ձեր համար ինչ-որ սրբություններ կա։ Յուր այս երեխուն ինչի ես բերել։ Կարպիչ եկել է թախընձակին շնորհակալություն հայտնի, որ ողջա մնաց է, զավնոյել իմանա Վարդանը ողջա թե չէ։ Ես ինչ խորում եք բոլեր կարպիչ։ Միշ, ինչի չես խոսում։ Իան դուր ավեսը չունը։ Չէ նուշանում բաբինու տանը։ Երևի տարածքին են ծանոթանում, իրանում են բա, ոչ իրանս։ Տխուր է կերեխեք ճատ։ Չէ։ Չէ։ Ոչ հաց եք ուտում, ոչ խոսում եք, ոչ ծիծաղում եք։ Հատուկ ձեզ համար, Քաոլգին ջան։ Յուր, այդ սա խոսակցյուները դուվտա պաներ են, կոնքրետ ապացույց կա, դի դեմս ասեմ հանձնվում են, բայց առանց ապացույցի անվանս հետ չխաղաք։ Ճիշտ է ասում Յուրի, իմ առանց ապացույցների ով ումա մեղը անում։ Ապացույցը ես եմ, ես։ Ստանում ու սպոն իրար է սպանում։ Հայ։ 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 Սպարտական ստացիլը։ Այս քանիք մոտ եմ ասում։ Այդ կոմջը չի ապրելու։ Հակ ստացի։ Ո՞ր է դու ասես հապերը տացնում ես այդ տա։ Որստել հարը։ Հարը, դսիլ հարը, չեք դամաչում, հարը դուք մի ինտանիք եք արա, շամպես գզում եք իրան, Գարպիչ, հետ, կո, սանիտերի սանձերը կարշի տանից ոտքի տապճակներ, թե չէ ես եմ խարնվելու։ Ոպշեմ, լավ, մենք գնում ենք, եմ կանգի առաջ։ Սպոճան, երեխեն մնում է մեր հետ։ Ասի եմ կանգի առաջ։ Չեղը սպասի այդ պեսաճան, դու այդ վիճակում ես, որ ես կեզ երեխան դավերյա չեմ անի։ Հար ես կոմ եմ կա։ Արպիշ կո երեխեն այն մեզ կանիքնա, սաղնել լսում ստեանա։ Հեն կա դավայացի առաջ։ Հանգստացի Կարպիչ, Էմիլին մենք տանում ենք տուն, բայց ճանշել Բալայանին հրավիրել մի տեղ, որտեղ, ոսեք դուք ինտերետ եք հասկանում որտեղ, գնացի, ձեզ Սպարտակիչ, ես շատ եմ ափսոսում, որ ասենց ավարտվեց, բայց… Հորը, թոցի, գնացինք, Սարտա, գնացինք, արի եմ կա, հորը ի, բլը մի րոպե, մի րոպե ասում եմ, գալիս եք, ես, հրա հոպլը, հոպ, հսպասի, հուր, բլը մի հատ բացատրի ինստենա մինչերը հեն չեիք խպում իրան։ Կնունք հեսկանով ավարտվեց։ Այս պասի հլը դու հասկանում ես, որ կնունքի սկիզբը, վերջը, կարն ու չկարը ես եմ ստեղ։ Ոյ ազի ջան։ Սիրուն բան չստացվեց, ինչև է վերադառնանք։ Սուտարամ։ Սպասի մեկինան ես կվարեմ, իմ մեկինան վարով ուտան։ Իմ պատմաջան, ոչ խմած եմ, ոչ էլ այդքան աննասուն եմ, որ տանեմ սիրածը սատիկա գլուխն ուտեմ։ Իսկ է չեպքիրի բոնք սանիկին, քիչ էր, հասնում էր դրա մռոտը ջարդը։ Ձերնը կտրի վեր ընջում չի։ Հետևից ս